Եթե ձեզ ախտորոշել են կորոնավիրուս, սրտիս մեջ դրվեց, որպեսի այս վերնագրով մի կարճ ուսուցում պատրաստեմ, որպես ավետարանական եկեղեցու հոգևոր հովիվ, եւ որովհետեւ բազմաթիվ մարդիկ կան, ովքեր կամ մտածում են, որ իրենք վարակվել են, կամ իսկապես հաստատվել է եւ ախտորոշվել է այս հիվանդությունը, այս վիրուսը. Եվ իմ շրջապատում էլ կան մարդիկ, ովքեր որ լսում եմ, որ վարակվել են, եւ սրտիս մեջ դրվեց, որպեսի քաջալերանքի խոսք փոխանցեմ, բայց ոչ միայն քաջալերանք, որտեւ երբեմն որ մարդը նեղության մեջ է անկնում, քաջալերողները, մխիթարողները շատ են, ես ուզում եմ ոչ միայն քաջալերանք փոխանցել, այլ գործնական խորհուրդներ, եւ կասեմ, թե ինչի մասին է խոսքը։ Գիտեմ, որ մարդու կյանքում լինում են պահեր, երբ ստացած անակնկալ լուրը փոխում է մեր կյանքը։ Եվ կախված այդ լուրի մեծության, դժվարության, վնասակարության աստիճանից, կարելի ասել, որ ոմանց կյանքում ասես աշխարհը փուլ գա իրանց վրա, այս ժողովուրդը այսպիսի ձևով ասում, ասում աշխարհը փուլ եկավ իմ վրա, որ ես լուրը ստացա, բնականաբար կորոնավիրուսով վարակված լինելու լուրը այդքան մեծ տագնապ իր մեջ չպիտի կրի, օրինակ քաղցկեղով հիվանդ լինել ավելի մեծ լուրա, կամ ինչ-որ մի դժբախտության լուրը ավելի մեծ տագնապ ու ավերածություն ունի իր մեջ, բայց հաշվի առնելով այսօրվա իրավիճակը, հաշվի առնելով այն տագնապային տրամադրությունները, որ կան երկրի մեջ, եւ նաեւ ոչ անհիմն, որովհետեւ այսօր գնալով ծայրահեղանում է իրավիճակը, եւ բնականաբար հիվանդանոցներն էլ այլևս չեն կարողանում մարդկանց տեղավորել, եւ այս լուրը, արդյոք ես կորոնավիրուս ունեմ, կամ հաստատվել է արդեն, կամ մտքեր են, կամ ինչ-որ մեկի հետ շփվել ես, որ ինքը հաստատվել է, որ այդ հիվանդությունը ունի, այդ վիրուսը իր մեջ կա, սրանք արդեն իսկ մարդուն հունից հանող լուրեր են, արդեն իսկ հաջորդ միտքը գալիս է մահվան միտքը, հաջորդ միտքը գալիս է իսկ ես ում եմ վարակել, եւ մարդը ընկնում է ընկճախտի մեջ, դեպրեսիվ վիճակների մեջ է ընկնում։ Այո, իրականում ուզում եմ ասել ձեզ, որ կորոնավիրուսը այնքան սարսափելի հիվանդություն չի, իրանից շատ սարսափելի հիվանդություններ կան, եւ եթե դուք այդ վատ լուրը ստացել եք, ասեմ ձեզ, որ աշխարհում շատ մարդիկ շատ ավելի վատ լուրեր են ստանում, բայց սա մխիթարանք չի, սա ուղղակի այն է, որ կորոնավիրուսը դա դեռ չի նշանակում մահ, հենց սա եմ ուզում ասել, կորոնավիրուս չի նշանակում մահ, եւ մենք պիտի հասկանանք, որ սա սովորական հիվանդություն չի, այո, բայց սա նաեւ չի նշանակում, որ դու կմահանաս, եւ այդ մտքերը հեռացրու քեզանից, որովհետև մտքեր են գալիս, սովորաբար այս մտքերը հետևյալ կերպ են, իսկ եթե հանկարծ դու մահանաս, հա, այնքանը չեն մահացել, բայց եթե դու մահանաս, իսկ եթե հիվանդանոցում տեղ չլինի, ես ինձ տան են հիվանդանոց ու տեղ չլինի, իսկ եթե իմ սիրելիները վարակվեն ու մահանան, ու մարդը Հովհաննես Թումանյանի այն հայտնի հեքիաթի նման դեռ չեղած, ինքը արդեն սուք հանում, եկեք սուքի ժամանակ սուք կանենք, ուրախության ժամանակ ուրախություն, ամեն ինչ Աստվածաշունչը ասում է, ամեն ինչ իր ժամանակը ունի։ Նման մտքերի տակ, հիմա արդեն գալիս եմ գործնական մասին, նման մտքերի տակ, նման մտքերի տեղատարափի ներքո մարդը կարա ընկճվի, կարա ճնշվի, եւ սա վտանգավոր է, ինչով ասա վտանգավոր, որովհետեւ կորոնավիրուսի այդ հիվանդության, այդ ախտի բուժումը դեռ գոյություն չունի։ Այսօրվա բժշկագիտությունը, այսօրվա հիվանդանոցներում բժիշկները բուժում են այդ հիվանդության դեմ բարձրացնելով մարդու իմունիտետը, կարծում եմ սա բոլորին է հայտնի, եթե մարդու իմունիտետը բարձր է, ինքը հաղթում է այս հիվանդության, եթե մարդու իմունիտետը ընկած է, ինքը չի կարողանում հաղթել հիվանդությանը, եւ հիվանդությունը հաղթում է իրեն։ Բայց
Ես ուզում եմ կենտրոնանանք իմունիտետի վրա։ Եվ եթե ուզում եք աստվածաշնչյան հոգևոր խորհուրդ, ապա ես այսօր խոսելու եմ նրա մասին, թե ինչպես դու կարող ես քո իմունիտետը բարձրացնել։ Ոչ դեղերով, ոչ վիտամիններով, այլ բարձրացնես քո իմունիտետը այնպես, ինչպես ասում է Աստծո խոսքը։ Ես հավատում եմ, երբ որ մարդու իմունիտետը բարձր է, եւ իրականում հիմա որ կարդամ աստվածաշնչյան համարները, կտեսնեք ինչ է ասում աստվածաշունչը։ Եվ երբ որ մարդու իմունիտետը բարձր է, այս հիվանդությունը թույլ իմունիտետների համար ավտանգավոր, թույլ իմունիտետ ունեցող մարդկանց համար ավտանգավոր։ Բայց երբ որ քո իմունիտետը բարձր է, ինքը քեզ համար վտանգավոր չի, դու կարող ես չիմանասել, որ դու հիվանդացել ես այս հիվանդությունով։ Եկեք օգտվենք առիթից, եւ եթե ունես աստվածաշունչ, արի միասին բացենք աստվածաշունչը, սկսենք առակած գրքից, առակած 15-րդ գլխի 13-րդ խոսքը միասին ընթերցենք։ Ուրախ սիրտը զվարթացնում է դեմքը, բայց սրտի վշտից հոգին կոտրվում է։ Ուրախ սիրտը զվարթացնում է դեմքը, բայց սրտի վշտից հոգին կոտրվում է։ Ոչ թե ես լավ լինեմ, որ ուրախ լինեմ, այլ հակառակն է այստեղ ասում։ Եթե վշտանաս, քո հոգին կոտրվելու է։ Եթե վշտանաս, ընկճվելու ես։ Իսկ եթե ուրախ լինես, դա մի բան չի, որ ես ինձ ստիպեմ ուրախ լինեմ։ Աստվածաշունչը նաև ասում է, թե ինչպես ուրախ լինես։ Եկեք մյուս հատվածը կարդանք։ Առակած 17-ի 22-ը։ Առակած գիրք 17-ի 22-ը։ Նայեք, ուրախ սիրտը դեղի պես օգտակար է, իսկ կոտրված հոգին չորացնում է ոսկորները։ Հիմա բժշկական լեզվով ասեմ, ուրախ սիրտը բարձրացնում է մարդու իմունիտետը, իսկ կոտրված հոգին չորացնում է ոսկորները, քծում է իմունիտետը։ Այսինքն, եթե դու դեռ ոչ մի ախտորոշում չես ստացել, այլ նախանշաններ ունես եւ արդեն ընկճված, հույսդ կորցրած, մտածում ես, որ հաստատ ես հիվանդությունն ա ու կմեռնեմ ես հիվանդությունից, դու արդեն իսկ քո իմունիտետը գցում ես։ Բայց եթե դու ուրախ սիրտ ունենաս, ինքը դեղի պես օգտակար է։ Եթե կորոնավիրուսի դեղը դեռ չեն հայտնաբերել, բուժումը դեռ չեն հայտնաբերել, ապա աստվածաշունչը ասում է՝ դեղի պես օգտակար է ուրախ սիրտը։ Եվ տեսնենք, այդ ո՞նց ենք մենք ուրախ սիրտ ձեռք բերում։ Ուրախ սիրտը չի վաճառվում դեղատներում։ Ուրախ սիրտը այնպիսի մի բան չի, որ դու մի տեղ սխմես ու սիրտդ ուրախանա։ Չկա այդպիսի կախարդական փայտիկ, որ կկպնի քեզ եւ ուրախ սիրտ կունենաս։ Աստվածաշունչը նաև մեզ սովորեցնում է Սաղմոսների գրքում, Սաղմոս 19-ի 8-րդ խոսքը կարդանք միասին, թե ինչպես ենք մենք ուրախ սիրտ ձեռք բերում։ Նայեք, տիրոջ հրահանգները ուղիղ են, ուրախացնում են սիրտը, տիրոջ պատվերները մաքուր են, լուսավորում են աչքերը։ Տեր Իսուսը սովորեցնում էր, ասում էր, եթե մարդու աչքը լուսավոր է, մաքուր է, ուրեմն ամբողջ մարմինն է լուսավոր։ Բժիշկները ասում են, եթե քո աչքը պայծառ է, մաքուր է, քո մարմինը առողջ է։ Եվ տեսեք, աստվածաշնչի ասած խոսքերը բժշկագիտությունը հաստատում է։ Բայց որտեղից է գալիս ուրախ սիրտը, ուրախ սիրտը գալիս է Աստծո խոսքից։ Փորձեք։ Եթե գնաք հեկիմների մոտ, ինչ դեղեր, ինչ տարօրինակ ու ոչ հաճելի բաներ ասես, խառնեք իրար, կխառնեք ու կընդունեք, լսեք, վերցրեք, այստեղ հեկիմություն չի, այստեղ Աստծո անարատ խոսքն է, քո իսկ աստվածաշնչի մեջ, բացիր Սաղմոս 19-ի 8-րդ խոսքը ու ընթերցիր, ինչ ա գրած այնտեղ։ Տիրոջ հրամանները, տիրոջ խոսքը ուրախացնում են մարդու սիրտը։ Եթե դու աստվածաշունչ կարդացող մարդ ես, եթե դու Աստծուն փնտրող մարդ ես եւ Աստծո խոսքը, հրամանները հասկանում ես, իրանք քո սիրտը ուրախացնելու են, տիրոջ պատվերները քո աչքերը մաքրելու են, լուսավորելու են։
Ես մեկ հատված կարդանք Աստվածաշնչից, Սաղմոս 33-ի 21-ը. Նրանով է ուրախանում մեր սիրտը, քանի որ մենք հույս ենք դրել նրա Սուրբ անվան վրա։ Երբ որ մենք մեր հույսը ոչ թե մարդկանց վրա ենք դնում, ոչ թե դեղերի վրա ենք դնում, ես չեմ ասում մերժենք դեղերը, բայց մենք ամեն ինչից առաջ, եթե դեղը չկա հայտնաբերված, մենք մեր հույսը դնում ենք Աստծո վրա, մեր սիրտ ուրախանում է։ Երբ որ մեր սիրտ ուրախանում է, մեր իմունիտետը բարձրանում է։ Իսկ այս հիվանդությունը, որ այսօր հնձում է մարդկությանը, ցածր իմունիտետ ունեցողներին է հնձում։ Եվ մեր սիրտը, երբ որ ուրախանա, ուրախ սիրտը դեղի պես օգտակար է, ոսկորներն էլ բժշկում է։ Գիտեք, հիմա փորձեմ բացատրել, ինչու է Աստծո հետ մտերմությունը, ինչու է հույսը Աստծո վրա դնելը, ինչու է Աստծո խոսքը ընթերցելը սիրտը ուրախացնում։ Գիտեք, Աստվածաշունչը ասում է, որ մենք իրականում մենք այս մարմնի մեջ, այս մարմինը, որ դու հայելու մեջ տեսնում ես, դա դու տեսնում ես ու սովորել ես, որ դա դու ես, բայց Աստվածաշունչը ասում է, դու հոգի ես, ներսում ես, այս մարմինը, ժողովողի գիրքն ասում, մարմինը հող է, հողին է գնալու, բայց հոգին գնալու է Աստծո առաջ ականգնելու։ Եվ մեր ներսում, հա, եթե մարմինն ենք ասում մեր ներսում մենք ունենք հոգի։ Եվ Աստվածաշունչը սովորեցնում է, որ հոգին գիտի բաներ, որ այս միտքը չգիտի։ Հոգին գիտի, որ Աստված իրական է, հոգին գիտի, որ սրբության ճանապարհն է տանում փրկության, հոգին գիտի եկեղեցու կարևորությունը, հոգին գիտի Աստծո խոսքի կարևորությունը, հոգին գիտի, որ դու ես ինչ մեղքը գործեցիր, քեզ հեռացրեց Աստծուն, բայց ես միտքը գուցե չգիտի, բայց հոգին գիտի, հոգին գիտի, որ դու այս պահին, իհարկե Աստված բոլորիդ երկար կյանք տա, բայց եթե դու այս պահին մահացար, հոգին գիտի, դու դրախտ ես գնալու, թե դժոխք ես գնալու, հոգին գիտի։ Եվ քանի որ հոգին գիտի, հոգին նաև տրտում է։ Եվ որ մենք մեր ապրած կյանքով, ինչ որ մեկի ասասներին հավատալով, ինչ որ մի առասպելների հավատալով, մեզ թվում է, դե մենք բարի ենք, մենք դժոխք չենք գնա, մենք դրախտ կգնանք, հոգին գիտի, որ դա սուտ է։ Հոգին գիտի, մեր հոգին, մեր ներսում գիտի, որ միայն Հիսուս Քրիստոսին Տեր ու Փրկիչ ընդունածներն են, նրա զոհին, նրա խաչի վրա կատարած զոհին հավատացողները, նրա հարությանը հավատացողները, այս աշխարից հեռացողները և ապաշխարությամբ Քրիստոսին, Քրիստոսի եկեղեցուն, որպես իր մարմին միացողներն են, որ ունեն փրկություն, փրկությունը հավատքով է, և հավատք առանց գործերի մեռած է։ Եթե ես ասում եմ Աստծուն հավատում եմ, բայց մեղք եմ գործում, Տեր Հիսուսն ասում էր, ինչու եք ինձ Տեր ասում, և չեք անում այն, որ ասում, ես ձեզ պատվիրում եմ։ Եվ հետո ասում էր, չկարծեք, թե ինձ Տեր ասելով մտնելու եք երկնքի արքայություն, երկնքի արքայություն կմտնի նա, ով իմ հոր կամքն է կատարում։ Եվ հոգին գիտի, և հոգին ներսում տրտմած է։ Եվ դու ինչքան ուզում ես գինիով ուրախացրել այդ հոգին, ուզում ես ֆիլմեր նայելով, ուզում ես քեզ մեծ թանկարժեք նվերներ առնելով, ուզում ես գեղեցկուհու հետ ամուսնանալով, ինչով կուզես ուրախացրել քեզ, դու չես ուրախանալու, որովհետև հոգին գիտի, որ դու մահացար գնալու ես դժոխք, հոգին գիտի, և քանի որ հոգին սա գիտի, ինքը չի ուրախանա երբեք։ Իսկ ինչ էր ասում Աստծո խոսքը, երբ որ դու քայլ ես անում դեպի Տերը, երբ որ դու քայլ ես անում Աստծուն, երբ որ դու սկսում ես իր խոսքը կարդալ, քո մեջ հավատք է ծնվում, և հոգին ուրախանում, ասում է, հա, սա շանս է, որ ես հավիտենությունը դժոխքի մեջ չանցկացնեմ, հենց դու Աստծո խոսքին ես մոտենում, ինքը ուրախանում է, հենց դու քո հույսը Աստծո վրա ես դնում, ինքը ուրախանում է, հենց դու կանգնած ես մեղքի և սրբության ընտրության առջև, ախար որ մեղքը ընտրեմ, հաճելի է, բայց սրբությունն էլ Աստծուն է հաճելի, որը ընտրեմ, հենց դու գալիս ես սրբության կողմ և մեղքը մերժում ես, հոգիդ ուրախանում է, որովհետև դու Աստծո կամքը կատարող ես, որովհետև Տեր Հիսուսն ասես, նրանք չեն մտնի երկնքի արքայություն, ովքեր ինձ Տեր են ասում, այլ նրանք, ովքեր Աստծո խոսքը
Աստծո կամքը ճանաչում է եւ հնազանդվում։ Եվ նայեք, Աստծո պատվիրանները ուրախացնում են սիրտը, մաքրում են մարդու, լուսավորում են մարդու աչքը։ Եվ գործնական խորհուրդ, եթե դու վախերի ու կասկածների մեջ ես, եթե մտածում ես կմահանաս, եթե մտածում ես այս հիվանդությունը, բա որ քեզ էլ այցելի, արդեն շատ-շատ են վարակվածները, եթե մտածում ես կամ գուցե իրապես արդեն վարակված ես ու հաստատվել է դա, ես ասեմ, բարձրացրու քո իմունիտետը։ Երբ որ քո հոգին, քո ներսում կուրախանա, իսկ նա կուրախանա, երբ որ դու դեպի Աստծուն քայլես, երբ որ քո այդ ամեն ինտերնետային էջերի ու չգիտեմ ինչերի խաղերի ժամանակից հատկացնես Աստծո խոսքը ընթերցելուն, քո հոգին ուրախանում է։ Երբ որ դու տարբեր զվարճության, զվարճալի հաղորդումներ նայելու փոխարեն, որ այնտեղ մարդիկ կատակներ են անում, որ քո սիրտ ուրախանա, բայց դու մի րոպե հետո այդ ուրախությունը կորցրած ես արդեն, դրանց փոխարեն լսես Աստծո ճշմարիտ խոսքի քարոզությունը, պատգամներ, ուսուցումներ լսես, դասընթացներ լսես Աստվածաշնչյան, քո հոգին, քո ներսում ուրախանալու է։ Եվ որ քո հոգին ուրախացավ, գրված է, այս սրտի ուրախությունը դեղի պես օգտակար է, քո իմունիտետն է բարձրացնում, Աստծուն մոտենալը մեր հոգին է ուրախացնում, և դու ուժեղ ես լինելու, և ես աղոթում եմ, և հիմա աղոթելու եմ, որպեսի քո սիրտը ուրախանա, որպեսի դու չընկճվես վատ լուրերից, որպեսի քո իմունիտետը Աստված բարձրացնի, որովհետև դու քո հույսը իր վրա ես դրել։ Եվ ոչ մի հիվանդություն չի կարա ուրախ սիրտ ունեցողի Աստծո ուրախություն ունեցողի։ Տեր Հիսուսը ասեց, ես ձեզ մի ուրախություն եմ տալիս, որը աշխարհը չի կարա վերցնի։ Ահա այս ուրախություն ունեցողից ոչ ոք այդ ուրախությունը չի կարա գողանա, և ոչ մի վիրուս չի կարա իրան սպանի, որովհետև այդ մարդու իմունիտետը ինքան բարձր է։ Եվ ես սա իմ կարծիքը չեմ ասում, ես սա Աստծո խոսքի կարծիքն եմ ասում, ենքան բարձր է իմունիտետը, որ ոչ մի վիրուս չի կարա իրան տապալի։ Ուզում եմ աղոթել ձեզ համար։ Տեր Հիսուս, խնդրում եմ այս հրաշալի մարդկանց համար, ովքեր գուցե քեզ չեն ճանաչում, գուցե ճանաչում են, բայց դեռ իրենց կյանքում որոշում չեն կայացրել քո աշակերտները դառնալու, գուցե քո մասին առաջին անգամ լսեցին, որ դու պայման ես դրել երկնքի արքայություն մտնելու, որ քեզ Տեր ասելով չի, որ քեզ քո հասցեին գեղեցիկ խոսքեր ասելով չի, քեզ գովաբանելով չի, որ մարդը փրկվում է, այլ քո աշակերտը դառնալով է, երկնային հոր կամքը ճանաչելով և այդ կամքին հնազանդվելով է, որ մենք ցույց ենք տալիս, որ մենք հավատում ենք քեզ, հավատում ենք, որ դու մեր մեղքերի համար խաչի վրա կրեցիր մեր պատիժը, հավատում ենք, որ դու չարչարվեցիր և քո կյանքը դրեցիր, որպեսի մեզ մեր մեղքերից ազատես, հավատում ենք Աստծո խոսքին, որ մենք պիտի մահանայինք խաչի վրա ու չարչարվենք, բայց դու մեր փոխարեն մեր մեղքերի պատիժը վերցրեցիր քո վրա և մեր մեղքերի գինը վճարեցիր, և հավատում ենք Տեր, որ գերեզման դրվելուց հետո երրորդ օրը հարություն առար, և կենթանի ես հիմա ու լսում ես մեզ, և գիտենք, որ մեր հոգին, մեր ներսում գիտի, որքանով է անկեղծ մեր հավատքը, որքանով է անկեղծ մեր աղոթքը, որքանով ենք մենք ձգտում մեղքից հեռանալ ու քեզ մոտենալ, Տեր Հիսուս։ Եվ աղոթում եմ, որպեսզի այս մարդկանց հոգին ուրախանա, որպեսզի իրենք հավատան քեզ և քո զավակները կոչվեն, ընդունեն քեզ որպես իրենց կյանքի Տեր ու Փրկիչ, և դու ազատես իրենց ամեն հիվանդությունից, որովհետև որտեղ գրված է, որ դու մեր մեղքերի համար խաչվեցիր, այնտեղ գրված է, որ դու նաև մեր հիվանդությունները վերառար, որ քո վերքերով մենք բժշկություն ունենք, ահա թող քո վերքերի բժշկությունը գա այս մարդկանց կյանքում,
եւ իրանց կյանքում հրաշք լինի եւ հաղթեն ամեն կորոնավիրուս եւ ամեն ուրիշ հիվանդություն հաղթեն որովհետեւ դու իրանց ուրախ հոգի ես տվել Տեր շնորհակալ եմ ողջ բարքը լինի քեզ Հիսուս Քրիստոսյան Amen.